Սիրիայի քիմիական զենքերը ոչնչացնելու գործողությունները շարունակ հետաձգվում են անվտանգության հետ կապված խնդիրների և եղանակային պատճառներով։ Մի քանի երկրներ իրենց նավերն են ուղարկել այստեղ այդ զենքերը երկրից դուրս բերելու համար, սակայն ռազմանավերը դեռևս Սիրիայի ճանապարհին են։ Սիրիա մուտք գործելու հրահանգին է սպասում նորվեգական Helgey Ingstad ռազմանավը։ Միջազգային ջրերում է նաև Թայիկուն։ Աշխարհի ամենամեծ բեռնատար այս նավը փոխադրելու է Սիրիայի քիմիական զենքերը դեպի քիմիական զենքերը ոչնչացնելու համար նախատեսված ամերիկյան հատուկ ռազմանավերը։ Նորվեգական նավի նավապետի խոսքերով ռազմական վտանգը մեծ չէ և կարելի է դրա առաջնահարնել, սակայն կան անվտանգության խնդիրներ կապված պահոցների և մեխանիկական սարքավորումների հետ։ Զենքերը նախ տեղափոխվելու են Լաթակիա։ Կառավարական ուժերը անցած ամիսներին ապստամբներից հետ են գրավել Դամասկոսից Լաթակիա տանող երկու ճանապարհները, սակայն անվտանգության խնդիրները և եղանակային վատ պայմանները հետաձգեցին դեկտեմբերի 31-ին նախատեսված փոխադրումները։ Նորվեգիայի և Դանիայի բեռնատար նավերին շուտով կմիանա նաև չինական Յան Չանգ անվանումը կրող այս նավը։ Միջազգային ներգրավվածությունն այս հարցում աննախադեպ է, ասում է ռազմավարական հետազոտությունների միջազգային հաստատության աշխատակից Մարկ Ֆիցպաթրիկը։ Շատ փոքր թվով երկրներ արտահայտեցին հակամարտության մեջ ներքաշվելու, ներխուժում իրականացնելու մտադրություն, սակայն երբ գործը հասավ խաղաղարար ջանքերին, քիմիական զենքերը ոչնչացնելու գործին, բոլորը, այսպես ասած, հայտնվեցին տախտակամածին։ Սիրիայում Ղութայի շրջանում անցած օգոստոս ամսին իրականացված քիմիական հարձակումը մեծ աղմուկ բարձրացրեց միջազգային ասպարեզում։ Սիրիայի կառավարությունը կտրականապես հերքեց այն իր ուժերի կողմից կիրառված լինելու մասին մեղադրանքները, սակայն միջազգային ճնշման տակ համաձայնվեց հրաժարվել քիմիական իր բոլոր զենքերից։ Սակայն քիմիական զենքերից զատ Սիրիան դեռևս ունի մեծ խնդիրներ հաղթահարելու։ Երկիր, որտեղ քաղաքացիական ընթացող պատերազմի արդյունքում զոհերի թիվը հասել է 130 հազարի, պիտի գտնի պատերազմը ավարտելու, հարատև խաղաղություն հաստատելու, ծրված ժողովրդին հետ հրավիրելու և երկրի տնտեսությունն ու քաղաքները վերականգնելու ուղիներ։